Of? Except for Jordan again. No. Հələ արիստեղ, ընկերույի։ Ինչու ամա։ Ես էլ կատները թվակի ստեղից։ Ես ինքս տոկար եմ աշխատել 25 տարի։ Սովորել եմ ստանոկի վրա, հետո գնացել եմ ուսումնարան։ Ուսումնարան եմ ավարտել կիրովական։ Ինքս եմ ուստայել եմ։ Գնացել եմ պրակտիկի Մոսկվա, անդեղ ես եկել եմ գործարան ընդունվել։ 17 տարեկանից մտել եմ գործարան։ Հոսանում ստանող չկար, ուղա ազատ որես աշխատերի։ Դիրեկտրը ասավ գնա տղաջան, մեկի մոտ աշակերտ կրնես, մինչև ձերը դուրակ ընգնի ստանող կստանակ։ Թնցեն էղա։ Ես ինքս ռուշնոյ պլազմատրոն էի հավաքում։ Լենինգրադի ինստիտուտը պրոգրամ են տալիս էր մեզ, այնտեղ նայում էին մեր արած գործերին։ Դաժը մեր արտադրանքը Ճապոնիա են տանում, որ այդքան իրանք ուժեղ են։ Ոբշը մի կշարց հետո գործերը լավ չեղավ, գործարանը մի քիչ ավիրվեց, դուրս եկա, ինչ անեմ, ինչ անեմ, գնացի Արենդով գոմեր էի աշխատացնում, խոզաբուծական ֆերմայում, երկու տարի այդտեղ աշխատեցի, հետո տեսա չէ, էտել չի գործ, էլի իմ հին դաշտակը, մի հատ խարատային հաստոց հարա, մեկ է մի հատ սվարշնի ապարատ, դարա ուստա։ Հերս դարպին այլ է ժամանակին։ Ստա ժարանդական եկավ ինձ ընկավ։ Ես գոյ եմ իմ գործից։ Ժամանակին լավ էր, աշխատողները է պահամ, հարկայինով, օրինական դաշտը։ Մինչև այդ է տեղ 94-93-ի գնացել եմ Ղարաբաղ, պատերազմ եմ ասնակցել, հեկա նոր սկսեցի ես իմ գործը, արդեն ստանողը կար, տան տակին բալկոն չէ կադրատակը դրել,
Կլեն տերգալ է մի բան տաշեր եմ բանդանում, հետո կամաս կամաս զարգացի գործը, զարգացի է մարդիկ գալիս աշխատում էին, տուն էին պահան։ Հիմա մենակ եմ մնացի և գործ էլ չկա այդքան, որ մարդ պահեմ։ Ունեցել եմ երեք երեխա, տղաս փոքր ասակն դպրոց ավարտելու ժամանակ հիվանդացավ, մահացավ 17 տարեկան։ Աղջիկներս ամուսնացած են, մեկը Երևան առնում, դասատուա, կրթված, իսկ են մյուս աղջիկս էլ Ռուսաստան է հիմա ներկայաց։ Սենց բան, հիմա մարդ ու կին ենք, երկուսով ենք են, յոլ ենք ենք, ժամանակին բավականը, հիմա չէ, հիմա սենց գոր չկա, ժողորդը փող չունի, աշխատանք չունեն, շատ վատավիճակ է, ժողորդը, մենակ ասենք քաղաքներում են լավ ապրում, մեծ քաղաքներում, ասենք Երևանում ապրում, բայց մենակ Երևանով չի էլի, որ այնտեղ ինչ դնում են Երևան, այս ռայոններին բանը տեղ դնող չկա։ Հանը, իա, ախ մախին, դու դնոր հել, իա, դավայ, ինչ, ծելիկ եք եք է, ծելիկը տամ ասման կոշն ու կոտոշներ ու կաշին տեկ բերի, հեմ ես գրոլի կոտոշներ ու մանամունում։ Հանամունում։ Կերեն են ինչ ու մանամունում։ Բասի չեն ուտում։ Ես է չեմ ուտում, բայդ է ստիպված ուտաման։ Ով բնությունից ինչ-որ տվել է իրան, նա այրի մի բան ստեղծում է։ Ես 72-ս սեպտեմբերին լրանում է։ Ես 14 տարեկան էի, արդեն փեշակավոր էի, արհեստավոր էի, հա, հորից էի սովորել էլի այդ փեշակավոր, ես Զակրոշիկ եմ եղի, Զակրոշիկ եմ իսկական, Զակատովկա երեսացում սինում եմ բան, հա, ձևում եմ, հա, տենց գործի վրա էի, իսկ սենց ռեմոնտի գործը Սապոժնիկությունն է սովորեցի Ռուսաստան աշխատում էի ցեխերում էլի, Սապոշնիկը որ բանում էին, ես տենում էի բան, տենց սովորեցի, ուստա չունեի, բայց իմ ուստ է սեղելա հերս, խորից եմ սովորի։ Ես որ սովորում էի հորուսեց, էլի, ինքը Զակրոշիկ էր համի Մադելոր, խայի Մադելոր էր հերս, սա Իրանից սովորեցի, Սապոշնիկ գործնել էնա, որ Զագատովկ են շինում ենք, Սապոշնիկները վրա են քաշում, տենում ենք բան, կամ շինած գործը Զագատովկ են վեկանում էի մի ջուխտը, Ենա ես էի վրակաշուտ են կուղկեր կավելա, որտեղ պակաս ազր ես գալի, մադրկ են կտրում էի, դրստում էի, ով շի շարգում, այդ ինձ գործ էինք անում լավ։
Կինս աստեղ անցի, հա, գալիս գնում եմ, այդենց թիվլիս գնում եմ, տոնս ընդեղա էլի, պապական տները ընդեղա, հա, է տոնս որ ընդեղա, հա, գնում գալիս եմ էլի սենց, այդ երկրաշարժից հետո էլի եկ աստեղ, հա, մերոնց որ ուզեցի բան, երկրաշարժից հետո էր։ Փորներ ունեմ տղա աղջիկ, աղջիկած միջոցով էլի, հա, իրանք է Ռուսաստան են, հա, հա, Ռուսաստան են, չէ, Յարոսլավլ, հա, տղես է ստեղա Երևան անդեղ աշխատում, լավ նկարիչ, հա, աշակերտ չեք ունեցե դու։ Չէ։ Չեն էլ հետաքրքրվել ուզել գան։ Չէ։ Չէ։ Գործը եղնում, հա, դե ժողովրդն որ քիչ են ազել, ես շատ փայոր Ռուսաստանն են բան։ Հա, բայց եղնում, հա, գործը եղնում, հա, փարքաստու, հա։ Մեկ եղնում, մեկ չի եղնում, դե գործ է էլի, այդենց է։ Բայց ոնց որ ձեզ բանով ֆինանսական մասով հերիքացնում, այսինքն։ Հա, դե ես պենսիա եմ ստանում, հա, Թիվլիս էլի, հա, ընդեղան պենսիա եմ ստանում ես, հա։ Հա, տղես է աշխատում, հա, հա, հերիքանում է փարքաստու, հերիքանում է աղբեր, յոլա գնում ենք։ Հա։ Ուզում էի թազա գործան այստեղ, թազա շինը էլի դիպ, են էլ շինես պետք է լավ ապրանք վեկանես ազրես գալի, հա, հիմա զամինիտ էլ վեկանես առնես, սարքես, երկու ամիս, երեք ամիս հագնեն, են չի ազրես գալի, հիմա կաշվի գործ եղնի լավ ապրանքը, ստեղ են չի էլի առնողը չկան էլի սենց որ, լավ ապրանքն է լավ գինա ազրես գալի, հա, իրակի չեմ աշխատում, իրակի օրը եկեղեցի եմ գնում ես։ Հա, մի պերիոդ հիմնած է ես, ինձ ուտխպեց ինձ։ Հա, շուտ։ Հա, ես երկրորդ տարին ա։ Չէ, հա, չեմ պարկել, հա, սիստեմի տակ էի, հա, թեթև խպեց էլի։ Ստեղ պիզտարա ես, պակեցի բուտկեն գնում էի ու ճամպեն ացեմ կենում ու անջատվում եմ ազրես գալի, ես ձերկս բան եղավ ազրես, թուլանում էր մեկ անցեր կենում, ասում ես ինչ այմ արդ, մի իրեք չոս որ անցակենում նորից այլի թինանում ազրես, ասում ես ինչա, բան չարեցի էլի, հենա որ տուն էի գնում արդեն բան եղավ ու անջատվեցի, գնում եմ, բոտ ազրի չեմ գալի, ազրես այդենց, հենա թաթարախն եմ պիչկ ասումա, աստված կա վերևով Մոսես ասումա, հայիմ չի խպեք ես ասումա, պրգվեցիր, հետքի այլ էց կիչ է եղնում, կամ ձերքնա, կամ ոտ նա թուլանում բան ազրես, ինվալիդանում այլի, վաղտին ես գնացի պիչկիները,
Da, anca hetu eresu sarva. Gazi moden e idare. Voșem eli parka stu dzva apo. Am gidei atent. Zroiște nebisi. Da. Nu am sărge aranga bărbat. Comunat în smucul. Երեկոյան դպրոց գոյություն ուներ, ասինքն 10-11 դասարաններ, ես հետ եմ ավարտել, այնտեղ էլ պետք է անպայման գնա իր աշխատեի, մի բանով, որ կարար դպրոց սովորեի, թե չէ չեն կարող. Համ սովորել եմ, համ բարբա եմ պարապել այդ վաղ. Am հետո գնում էի դասի, բանակից հետո, ինստիտուտը գնացի ավարտեցի. Ֆիզկուլտուրա ինստիտուտը? Ահա. Ինձ ավարտեցի, դպրոցում սկսա աշխատել, 10 տարի աշխատեցի. Տեսանք փող չկա մեջը, բայց երեխեքին պետք է պահեի, նայեց, ստիպված գնացի նորից ժամագործ աշխատելու. Ինդուտքիս է դիմացի մայթն էր. Պետությունը եկալավ, ոչ մի բան չհատուցին. Հողը իրանցն էր, հողը պետք է տայր. Ասում Գրած էր եւ որ իրանց պայմանը ուզում են բանանել, պետի ազատ ես տերիտորիան, մենք էլ ազատ ինձ, ինչ ասում, ոչ ես մի պետության հետ կռի բանես, որտեղ ախմախ բաներ են, փոխարեն մի հատ մի բան սարքեն, ժամագործնա, ոսկիիշնա, բալանի սարքողնա, հարթուկ սարքողնա, տարբեր մասնագետներին հավաքեն մի տեղ, իրանք ես դերին ու սաղից հանեցին ու ծրին, իմաստը ո՞ն էր, մարդկանց էլի, եմր ասում է, Բուտկեն այստեղ էր դրած, կայնած, որ չէր խանգարում, ոչ մեկին։ Թաղապետարանից էլ եկան, նայեցին, ոչ մի բուտկեն չի խանգարում, բայց հանեցին։ Օրիենտը։ Օրիենտ։ Ուհ։ Ինչ է կանա։ Ճապոնական։ Կանդել եմ, մաքրել եմ, հայուղել եմ, իմ էլ հավաքում եմ արդեն։ Համ, մենակ մաքրել ու գանել, ինչ որ խնդիր չուներ։ Չուներ, դե բարաբան էր, բան ընդեղ, մաշած էր։ Լուֆտ է, լուֆտը շատ էր, վերացրեցին։
Վարդերից է, թե Վարդերից է, բա, նորին են տուն։ Սովորական չկա, բոլորն է, բարդ են, ամեն մեկը իր ոճով ուզեցավ։ Se orientează automat. Samazavut kinka, e? Vor asumi. Zero vor să-ți spun. Inkna la alum, ha. Tank arjinka, e revii mastum, nici vor ba na nuli, nici vor ba na nuli. Da, ma tu ce? Da, da. Ինչն է? Կորպուսն է, չէ՞։ Չէ, այս ավտոմատն է, այլ գրուզիկն է։ Այսի գրուզիկն է, ավտոմատն է, որ ձեռուր է լարվում, այս է լարվում, այն անիվը խորում է ու բարաբանի հետ։ Սենցերը այլ աշխատուս կարում ենք ուտի տենքելում, ու կարա տումպա ենք, այլ աշխատուս ստանդարդ աշխատավարս չկա, բանք չկա, դարա մի որ բարձրելի, մի որ ծացրելի, դե այսօր այլ 400 դրամ աշխատի, կարող ավաղը 4000 աշխատես, չես կարա ասես, էլ ունց Եթերով եմ, ես ու պավիլոնում աշխատում էի, բաղթ հատուղ հեղեր էին բերան էի, մացվելու համար, բանի համար տենց, հենում էին, հավակում էին, հարաբանի մեջ էին դասնում էին, տոպին խրսնում էին, որ ինտեղ մացվելու համար տենց պանում էին։